Զորամասի Արուրյան ընդհանրապես շատ հագեցված է։ Գիտեք, բոլոր օրվա կարգացուցակով անցնեն կասնու միջոցառումներ, իսկ օրվա կարգացուցակը բավականին հագեցված է, այսինքն զինծառայողները ունեն մեն ժամանակ իրենց անձնական կարիքները հոգալու, բայց դրա հետ մեկտեղ անցնեն կասնում տարբեր միջոցառումներ, տարբեր բնույթի, տարբեր միջոցառումներ, ինչպես նաև դասընթացներ։ Դասավանդումը 17 առարկա։ Առավոտյան վերկացի սկսած մամնամազություն, քաղտեղեկատվություն, առավոտյան մարզումներ կամ նախաճաշ, որից հետո տողան, տողանից հետո դասընթացներ, ճաշ, ինքնապատրաստություն, խնամք, զենքի, դասիրակչական աշխատանքներ կամ կուտմասական միջոցառումներ, ընթրիք, ազատ ժամանակ, լրաբեր լրատվական ծրագրի դիտում պարտադիր կարգով և դադար։ Բացի այդ, կազմակերպվում են նաև այլ միջոցառումներ, մենակ դասընթացներ, զինվորական ինչ-որ ուղղվածություն չի, նաև կուրտմասական միջոցառումներ են անցկացվում, որոնք հիմնականում տեղ են ունենում հանգստյան և տոն օրերին։ Բազմաթիվ բազմաբնույթ միջոցառումներ են իրականացնում, արտադրություններ, թանգարան, մատուռ, եկեղեցի, Զորամաս են այցելում տարբեր հասարակական կազմակերպություններ, երիտասարդության կամ հասարակական կազմակերպությունը, Արցախի պատերազմի վետերաններ հասարակական կազմակերպությունը, Խաչատուր Աբովյանի մանկավարժական ինստիտուտի ՍԱՆՆ-ն են եկել համերգային ծրագրով, համագործակցում ենք դպրոցների հետ, Տավուշի մարզում տեղակայված դպրոցների հետ, որոնց հետ նույնպես տարբեր միջոցառումներ ենք անցկացնում, թե համերգային, թե ինտելեկտուալ խաղեր։ Մասնակցում ենք պատմամշակութային հուշարձանների մաքրման, բարեկարգման աշխատանքներին։ Հունվարի 28-ին մեզ միջոցառում ենք իրականացրել Բերդ քաղաքապետարանի դիմաց, շքերթ ենք անցկացրել, իրոք, որը ոգևորություն արտնասեր ժողովրդի մոտ, շատ մեծ ոգևորություն։ Տարբեր տոնական օրերին, այսինքն գիտենք սեպտեմբերի 1 գիտելիքի օր, կա մայիսի 28, մի խոսքով Շուշի ազատագրման օրը, բնականաբար ուղղվածությունը տանում ենք դեպի տվյալ օրվա հետ կապված, թե ինչ միջոցառում է, թե ինչ օրվա կապակցությամբ այդ միջոցառում է։ Նենց որ զինծառայողները չեն հասցնում, ասենք թե մտածել այլ բաների մասին, որովհետև հագեցված է օրը։ Ինչպես նաև նշեմ, որ սպորտ մասնակցական միջոցառումները անցկացվում, մրցույթներ են անցկացնում Բերդ քաղաքի ընդհանրապես մարզի հետ, ֆուտբոլ, բասկետբոլ մրցումներ, թիմային հանում ենք, մենք գրավել ենք երկրորդ տեղը բասկետբոլով։ Եթե ինչ-որ ունենա խախտության դեպքեր են ունկան, այսինքն կարգապահական խախտումներ են լինում, այդ դեպքում ոնց է մոտենում Զորամասի հրամանատարությունը, այսինքն ավելի շատ պատիժ, թե դաստիարակչական աշխատանք։ Չէ, դե բնական է, եթե կարգապահական խախտումներ են լինում, այն չի, որ միանգամից պատժել զինծառայողին, նախ բացատրում ենք, փորձում ենք ճիշտ ուղու վրա կանգնեցնել, խոսում ենք, զրուցում ենք, տարբեր խմբեր ունենք նախատեսված, արտահաստիկային խմբեր, որոնք այս նախատեսված են զինծառայողին ճիշտ ուղու վրա դնելու, հոգևոր սպասավոր ունենք, իրավական ակտիվ ունենք, ինքնախեղումների, ինքնասպանությունների կանխարգելման խումբ ունենք, որոնք ակտիվ աշխատում են ու նրանց հիմնական աշխատանքը կայանման նրանում, որպեսզի կանխարգելեն դժբախտ պատահաները, դեպքերը, կարգազանց ինչ-որ խախտումներ, կանխարգելեն։ Եթե լինում է, բնականաբար նենց չի, որ ասենք միանգամից պատժում ենք զինծառայողին, փորձում ենք այդ նենց չին կջնջես մեջից, էլի, որ բացատրենք, ճիշտ ուղու վրա կանեցնենք, իսկ եթե լինում են դեպքեր, որ չի ստացվում ոչ մի բան, այսինքն զինծառայողը նույն կարգազանցն է մնում, բնականաբար արդեն դիմում ենք խիստ միջոցների, ըստ կարգապահական կանոնադրության ինչ հասնում է զինծառայողին, նման ձև պատիժը ստանում է զինծառայողը, ընդդուք մինչև քրեական պատասխանատվություն նույնիսկ։ Խիստ լինելը լավ է, իրոք խստությունը, որտեղ որ խիստ է, որտեղ հրամանատարը խիստ է, որտեղ կա ծառայության ձգվածություն, ընդդեմ կարգապահություն ավելի բարձր է կարգապահությունը։ Դե զինծառայողը որվա արմոր հագեցված, բնականաբար նա այլ բաների մասին չի կարող մտածել։ Եվ այն կարգապահական խախտումը բնականաբար թույլ չի տալի, եթե պարապա մնում, միանշանակ երևի արդեն կփորձի այլ բաների մասին մտածել ու երևի կարգապահական խախտումները ավելի շատ են Զորամասերում։ Այսինքն ՍԱՆՆ-ն
Ira viciocavolicia dvonsa, pamanagrainele, vați pamanagrainele, Asun asta vor uitați, real gita acțiune, din acea ce trebuie să cântire, hai nici pașmanuțiune, u aveli durin, aveli acea lurci, aveli asta că în Qatar nu bine acea ce trebuie să cântire, ce ne aveli masum, băți, ele vi ciști asa la aveli, o te jam că te în zin țara eu ne nende, nu în zep Qatar, mă aici parza pe spet că gita acțiune hasnel, martu, te inciun ne nera țara eu ne cam, te ne incia ste pașmanu. Când ești mare, când ești cum ești nașcu, umană păcănu. De gitați să nașni, bine că n-a băiulă cântul boc, arteni iar iangenu că păcănu iar hai nici. Este mai de care vora. Pentru că pasionele zora masie zingurile tău băsuri, când te așa când te ai când te îți pici să te rândele când tu nu, ca că te-ai când tu nu. Zoratul mi-a canalizat, singur, hava că ți-i zoratul vornei, e zorul să țin, ca să țin, mi pa a cântat, tu în canalul Gianna Palin, duc mătațec, te vom să cheie că e zora mas, e să-i cu talva meci, inci te rac cam banele, zer pe rezora masiți, la arțul pohvele, te ce. Uia canciul mi pa, umi e cu ropi, sunt dăruți, sunt tireți, e visac matobi, că națele în artă, forțul meni hișel. Duc că e revi artă, real ca ane sus că să-ți mătați, că zic asta ești ca ane spofet, vete cu talva meci. Te încă ne rezerv, nu te hămtuți, nu rezerv, nu te chianchi porți rezerv, nu lavă vati starbe, una cu țunce, apre luna cu țunce. Deci, bine că n-a bărbat, dar dacă înșat banet ca. Iang nu pe zgitax, nu hastat sa goș, nu raca lângă. Bine că n-a bărbat pofum azin țara, iar că dacă în zic fuma, dar nu mă taga mart. Dar nu avem vestava asta în revoluție. Galii sunt nora cocicnele în cântune, care în harta se vede în erehe, că sunt de vonțe, mama e ceașne, am opt în mers zora, ma se sănunde, erehe, că sunt mică, el ca să vă spun pat că rase cu hame veș. Da, vă zgat simți și purte, vor eke le erehe în tăniți, vă asumă, esor, vor zora, ma sunt hame rentali. Araci nu ne încă să vede. Mahme mers din țara, bali țara, sunt amporța în țara, sunt care vor. Voloi în hamper, sunt un coce, mă numele Azga Banacțiune, vor pisi satari din vață, Jerin. Oște, vasaca nașcă, un aer de reacan, amenke pe ochni din vață, Jerin. Vreau să te vezi pe adică miac, niște mă caiațați, o vacă de din vață, Jerin.